Դա վարակ է, դա չարիք է ամբողջ աշխարհում, դա կործանում է, որ այսօր անհրաժեշտություն կա մարզաշխարհն էլ, ծնողներն էլ, ուսուցիչներն էլ, մտավորականությունն էլ, պետությունն էլ, բոլորը միասին կարողանան այդ գաղափարի շուրջ, այդ ծրագրի շուրջ միավորվելու։ Ձեռնպահ մարդ պետք է չլինի։ Աստված չանի, այդ վարակը որտեղ մտավ, ում տունը մտավ, քանդելու է։ Դա լավ բան չի։ Այսօր ամբողջ աշխարհում մեկ տարածվում է։ Օր օրի ավելի շատ է տարածվում։ Տարածում ունի նաև Հայաստանում։ Հիմնականում տարածումը Հայաստանում ուսանողների երիտասարդության մեջ է, որ անփորձ երիտասարդներ են, նոր կյանք են մտնում։ Թմրամոլությունը տարիք չի հարցնում, սեռ չի հարցնում, սոցիալական վիճակ չի հարցնում, քաղաքական պատկանելություն չի հարցնում, պաշտոն չի հարցնում, հին ու նոր չի հարցնում։ Դրա համար մենք բոլորս պետք է կարողանանք միասնական պայքարելով դրա դեմ, լրիվ կյանքի կոչենք, ասեմ, ձեռնպահ մարդ պետք է չմնա, ես չեմ ցանկանում, որ որևէ մեկի տուն դա մտնի։ Մենք բոլորս միասին դա պետք է իրականացնենք, ունենանք առողջ ուժեղ սերունդ։ Հայրենական սպորտի ղեկավարը դիմում է մեր մարզիկներին, որոնք հեղինակություն են վայելում եւ որոնք կարող են իրենց օրինակով բեկել կործանման ընթացքը։ Թմրամոլության դեմ պայքարում նրանք պետք է լինեն առաջամարտիկ։ Մեծ հարգանք է վայելում մեր Արտուրը, մեր սպիտակարջը, դրա համար ես ուզում եմ առաջարկել, որ այդ հիմնական այդ ծրագրի ղեկավարը լինի, որ կազմակերպում մենք էլ կողքից ինչ պետք է անենք, որ պետք է հանդիպի, խոսի, ներկայացնի։ Արտուր ջան, դու պատրաստ ես դրան։ Այո, պատրաստ եմ, պարոն Ծառուկյան։ Շատ լուրջ խնդիր է մեր երկրում ու ոչ միայն ես, մեր բոլոր մարզիկներն էլ պատրաստ են համախմբվել, աջակցել, որ այդ խնդիրը լուծվի մեր երկրում։ Շնորհակալ եմ, ապրես։ Տարվա վերջին մարզաշխարհից 100 հոգուց ավել հիմնական հարգալից ճանաչված մարզաշխարհ ներկայացուցիչներ ծրագիր իրականացրեցին մարզաշխարհը հանուն առողջ սերունդի։ Բոլորը իրենց ցանկությամբ, իրենց համաձայնությամբ իրենք նույնպես պատրաստ են աջակցելու։ Այդ ծրագրի հիմնական ղեկավարը դեմքը Արտուրն է, որը պատրաստակամ է, հալալ է իրան։ Վարազդատին գիտեք, այսօր աշխարհի ամենաուժեղ մարդն է, որ նույնպես դու այդ գործում մասնակցես, Արտուրի կողքին իրար հետ այդ հարցը բարձրացնեք, ներկայացնեք, որ սենց մենք լեգենդներ ունենք աշխարհում, որ պետք է օրինակը վերցնեք իրենցից։ Մալխասը նույնպես, ասեմ, անենց դեմքեր են նստած, որ իրոք հզոր տղա, ապագա ունեցող տղա, աշխարհի Եվրոպայի չեմպիոն։ Լիփսիկ ջան, դու որպես գեղեցկուհի, որպես մայր, համեստ կերպար, որ իրոք քեզ բոլորը հարգում, սիրում են, եւ այսօր մարզում ես երիտասարդությունը, որ դու նույնպես պետք է լինես այդ թիմի մեջ, Արտուրի կողքին, Մալխասը, դու, Վարազդատը միասին, որպես լեգենդներ, որ կարողանաք մարդկանց օրինակ ծառայել, ցույց տալ, ոնց կարելի անել, որ այդ հիմնականում թմրամոլության մեջքը կոտրել, այդ չարիքից պրծնել։ Պատրաստ եք։ Իհարկե պատրաստ եմ։ Ապրես։ Մեծ գործ ունես նաև դու կատարելու, Աղու ջան։ Դա այն գործն է, որ մարդը հպարտանալու բան ունի իր հոգու առաջ, որ ինքը լավ բան է կատարում երիտասարդության համար։ Այնպես որ դու նույնպես ընդգրկված այդ առաջնային դեմքը, մենք երկրորդական ենք, մենք կազմակերպենք, օգնենք ամբողջ մարզաշխարհ, ասեմ, այսքան ինչքան ներկական գիտես ինչ բանակ ունեն, եւ բացի դա էլ, որ 2500 հոգի մարզաշխարհի հանրաճանաչ մարդիկ, հարգանքով մարդիկ ստորագրություններ են անում, որ իրենք նույնպես պատրաստ են այդ ծրագրին աջակցելու համար։